Դե բարև ձեզ սարգելի բարեկամներ, ինչպես գիտեք, իմ գործունեության այս տարիների ընթացքում առանձնակի ուշադրությամբ եմ հետևում մանավանդ համայնքում Սփյուռքում գործող հայկական կրթօջախներին։ Ուրախությամբ պիտի ասեմ, որ օրերս հյուրընկալվել եմ հայկական տասնամյակների պատմություն ունեցող շատ կարևոր մի կրթօջախի, հայ քույրերու վարժարան, որտեղ ծանոթացել եմ կրթական գործընթացներին, հանդիպել եմ ղեկավարների հետ, տնօրեն, ուսումնական մասի վարիչ, մանկավարժների հետ, երեխաների հետ եմ հանդիպել, ծանոթացել եմ դասարաններին, տեղակայմանը եւ ինչ ուսումնամեթոդաբանական գործառույթներով են իրականացնում կրթությունը։ Այդ ամենը ուսումնասիրել եմ եւ որոշել եմ այս իմ շարքը նվիրել կրթական ծրագրին եւ այսօրվա հերոսներին։ Այսպիսով ես ներկայացնելու եմ մի քանի հատվածներ, ում հետ եմ հասցրել զրուցել հայ քույրերու վարժարանի, իդեպ տասնամյակների փորձառությունն են նրանք, եւ փորձել ենք հասկանալ, թե ինչու օրինակ Լոս Անջելեսում եւ հարակից շրջաններում ապրող մեր հայրենակիցները իրենց երեխաների կրթությունը պիտի վստահեն այդ դպրոցին։ Եկեք լսենք ղեկավարներին ինչ են ասում, այնուհետև շարունակենք զրույցը։ Ուրեմն մենք երբ որ հիմնվեցանք Բոլիս 1847-ին, այնադեդվան դեղվույն եպիսկոպոսը ուզեց, որ հայ աղջիկները տաստիարագություն ունենան։ Երիտասարդ աղջիկը, անունը Սրբուհի, մայր Սրբուհի Հաջի Անդոնյան, այնադեմ պապակեցավ մայրաբե դլալ օդարներուքով։ Հիմնաթիր հայրը ըսա, որ փոխանակ օդարներուն երտաս ծարայել հայ մանուգին տաստիարագությամբ աշխատե։ Եվ հոն բոլսո մեջ առաջին գույսերը սկսան 5 աղջիկներով մայրաբե դրլալով, և սկսան անդեղի բոլսո մեջ վերջը կավարներ, Թուրքիո կավարներու մեջ դարածվեցան մեր քույրերը, բզդիկ դպրոցներ փանալով և աշակերտներուն հայեցի տաստիարագություն։ Նախ հայ քույրերու վարժարանը ինչպես իր անունը վրան է, հայ վարժարան մնե։ Հետևաբար իր մրցունակ լալու գողքին, 21-րդ թարու աշագերտ պատրաստելու գողքին, մեր առաքելությունը հայ քրիստոնյա աշագերտ պատրաստելն է այս վարժարանին մեջ։ Ես գիտեմ, որ դուք նաև արևելյան ապում եք։ Այո, այո։ Մի փոքր կարող եք, եթե չասեմ համեմատական, ապա ինչ եք շեշտակի տեսնում, տարբերություն կա արդյոք երկու գաղութների մոտեցումների միջև։ Ուրեմն, ես տասավանցած եմ, անշուշտ ավելի երկար գեցած եմ Ֆիլադելֆիա, 42 տարի հոն մնացած եմ եւ հոն տասավանցած եմ։ Ֆիլադելֆիա եւ Լոս Անջելես գրեթե նույնն են, միակ տարբերությունը Ֆիլադելֆիո մեջ 3-րդ կամ 4-րդ սերունդը հայերու, միշտեր հոս Լոս Անջելեսի մեջ առաջին սերունդ է, որ գուկատբրոցը, երկրորդ սերունդը, իսկ արևելքին մեջ, ուրեմն, տարբեր է, բոլորովին տարբեր է, հոն ժողովուրդը չարտեն վերջ, որ քնած գամ Լիբանան, գամ Սուրիա, ուրեմն մեր առաքելությունները ավելի Սուրիա, Լիբանան են, չարտեն վերջը, որ եղավ, եւ հոնդեղը բավական դպրոցներ բացվեցավ, եւ այնադեն նորեն հայ մանուկին համար նորեն աշխատեցանք, հոն առաջին սերունդն է, որ հայը բահբանելու աշխատեցանք։ Ազգային տաստիարագությունը, ինչպես գիտենք բոլորս, նախ կսկսի լեզվով, հայոց պատմությամբ, եւ նամանավանդ այս տարվանը սկսյալ թափ տվինք մեր վարժարանեն ներս արևելահայերենը, արևմտահայերենի գողքին, որբեսի կարելի ըլլա քաղուտի մեջ գտնվող Կալիֆոռնիո քաղուտի մեջ գտնվող բոլոր հայորդիներնալ գարենան հաջախել մեր վարժարանը։ Միան լեզու եւ պատմություն անշուշտ չենք տասավանդեր, ազգային հանդիսություններով մեր աշակերտները կմասնակցին դոնագադարություններու, ինչպես նաեւ կսորվին մեր հայկական ավանդությունները, հայկական երգերը, գաղոթենք հայերեն, եւ մասնավորապես երբ աղոթքի մասին կխոսիմ, ադի մեր կրոնական տասերագության մաս կգազմե, մենք մեր օրը կսկսենք ամեն առավոտ աղոթքով։ Իսկ մեկնումի ժամանակ մեր աշակերտները կմեկնին դպրոցեն աղոթելե յետք, ներսես շնորհալիի բահաբան ամենայնին ըսելով կմեկնին վարժարանեն։ We are a school accredited by the WASC, Western Association of Schools and Colleges, and we're continuing to pursue that option to continue to be an accredited school. So far we've done a great job and we've done many improvements to help meet the needs of our students and to help them be successful.
այս վարժարանը իր առանձնահատկությունը ունի, այն ալ ոչ թե միայն ազգային կրթությունը փոխանցե, ազգային ինքնությունը փոխանցե, նաև գրոնի դաստիարակությունը եւ ազգային ինքնությունը համահավասար կգալեն։ Այսինքն մեր աշակերտները ամսական թրությամբ եւ նույնիսկ դոնագադարություններու ժամանակ, ազգային եւ գրոնական դոնագադարություններու ժամանակ ունին սուրբ բադարակ վարժարանեն ներս։ Ասի մեր առանձնահատկությունն է, որ ուղղակի հայկական ձեսով սուրբ բադարակը գմադուցվի մեր վարժարանեն ներս, եւ երբ մեր աշակերտները հետակային օրին մեկը արդեն շրջանավարտ ըլլան եւ գտնվին քաղուտի ովևէ մեկ եկեղեցիի մեջ, արդեն ծանոթ են, արդեն սորված են, արդեն գիտեն ինչպես մասնակցել սուրբ պատարակի։ 37 տարիները ի վեր Լոս Անջելեսի հայ քույրերու վարժարանը գահանտիսանա ոչ միայն լոկ քիդություն ճամփող ուսումնարանը, այլ մարդ գերդող հայու հոգևոր ու ասկային ինքնություն ճամփող գրտաձոջախմը։ Դե լսեցիք, սովորաբար կրթոջախի մասին խոսելիս երեք կարևոր կետ ենք առանձնացնում։ Իհարկե պրոֆեսոր Ադասասյան դասախոսական ազդակազմով գերեներ ունի, ինչ փորձառություն են, ինչպես տեսնում եք, բոլորը հմուտ մասնագետներ են։ Մեր այս բարդ աշխարհում ապրելով պիտի հասկանանք, որքանով է ապահով նման կրթոջախը, հա, ամեն օր գնալով երեխաները ինչ միջավայրում են հայտնվում, տեսակ որ հրաշալի, առողջ եւ ապահով մտնոլորտ է, եւ իհարկե ինչ փորձառություն ունի այդ կրթոջախը։ Հայ քույրերու վարժարանը, ինչպես ասացինք, տասնամյակների փորձառություն ունի, նա միայն Լոս Անջելեսում չէ, որ գործում է, այլ մի շարք այլ նահանգներում եւ միացյալ նահանգներից նաեւ դուրս, երկար տարիներ զբաղվել է կրթական գործունեությամբ եւ, որը ավելի իմ հասկով, այլ ավելի կարեւոր է, հայապահպան գործունեությամբ։ Եվ այսպես տեղեկությունները մեկնաբանություններում են, վստահեք ձեր երեխաների ապագան հայ քույրերու վարժարանին։ Իհարկե հիմա արցակուրտ է, բայց նոր ուսումնական տարին շուտով մեկնարկելու է։ Հուսամ, որ մեր հայ ծնողները, ովքեր դիտեցին այս տեսանյութը, կվստահեն եւ իրենց երեխաների ապագան կկապեն հայ քույրերու վարժարանի հետ։